Ներկայացեք, հաստատություն, ներկայացեք։ Մի խանգարեք լրագրողներ։ Կներեք, լուսաբանում է։ Հա, հետո կլուսաբանենք։ Ինչ է կատարվում։ Մի խանգարեք մեր աշխատանքը։ Այս կմանրամասնեք։ Կմանրամասնենք, հետո լրատվականին կդիմեք մեր։ Որ Իրանք ձեզ լրատվական, որ կառույցներ։ Կառույցներ լրատվականին կդիմեք, իրանք ձեզ կպարզաբանեն։ Հիմա միջոցառումը խնդրում եմ չխանգարեք։ Չենք խանգարում։ Միջոցառումը Ինչի համար։ Ինչի համար ներկայացեք։ Ինչ են արել։ Ասեք ինչի։ Ինչ են արել։ Մի քաշ։ Մոտից թող։ Մոտից։ Հա, ես չեմ իմանում։ Մի գոտի, գոտից բաց թողել, Ճանապարհին կներկայացնենք։ Օրինական հիմքերը, օրինական Օրինական հիմքերը ձեր բաժնում կբացատրեն։ Օրինական հիմքերը Ձեր իրավունքները բաժնում կբացատրենք, Մի օրինական սխմեք, հիմքերն է մի բացատրում։ սխմեք։ Ներկայացրեք, որպեսզի մենք իմանանք ինչի համար եք տանում։ Դե ասացի։ Օրինական հիմքերը Բաժնում ներկայացրեք։ կներկայացնենք։ Չէ, հիմա մենք չիմանանք ինչի համար եք տանում իրան։ Հիմա օրենքով սահմանված կարգով հավաքներ, հա, ցույցերը Ինչ Մենք հավաք չենք մենք գնում ենք Ազատության հրապարակ։ Ինչ Դե ցույց տնտեկը պարզաբանենք, վсё, գնացեք։ Չէ, ինքը գալիս է մեր մեզ հետ։ Ով ինքը։ Դու էլ ես գալի մեր հետ ախր։ Ոչ թե մենակ ինքը, նաև դու, հարգելի։ Դա ձեր գործընկերը ասաց, որ ես ազատ եմ։ Դու ազատ ես, նաև դու։ Երկուսով միասին, վсё, գնացինք։ Միշտ Որ մեքենան։ Որ մեքենան։ Էլ գիտեմ որ ես գիտեմ։ Պալուբոմու թողել ես։ Խուսափել ես, բայց ասեմ Արի, արի, արի։ Ну, այսօր առավոտից մերոնց հերթով բերման են ենթարկում, ով հիմնադիրից դուրս է գալիս, տենց կազմակերպում են էլի առևանգումը մեր։ Ում բերման ենթարկեցին։ Նոր Մերսես Գևորգյանին, Սևակ Մանուկյանին ու Հովհաննես Ղազարյանին տարան։ Սովորական է արդեն, տենց ինչ Դուք ասեմ։ խոսում եք, հա, ինչ էին ասում ոստիկանները։ Հա, օրինական հիմք էին պահանջում մերոնք, որ ներկայացնեն, ասում է կտանենք ոստիկանությունում կասենք եւ այլն, մերոնք էլ ասում են դե դուք ստեղ եք պարտավոր ասել, դե ամեն դեպքում բան եղավ, տենց տեսակ քաշքշուկ չեղավ էլ տենց հատուկ, որովհետեւ ասենք անիմաստ է, նույն ոստիկանները իրանք էլ են մարդկանց դեմքին նայում ես, զգում ես, որ կեղտի մեջ են էլի ոնց որ ամբողջ ժողովուրդը, ասել բան չկա, այս դաժան իրականության մեջ ենք ապրում բոլորս։